Եթե կան մարդիկ, ում մոտ նույնպես հարց է առաջացել, թե այդ ինչպես է ստացվում, որ Սևանա լիճը համարվում է աշխարհում երկրորդ ամենամեծ քաղցրահամ լճի պաշարներ ունեցող լեռնային լիճը, իսկ Կովկասում առաջինը ունի 70 կիլոմետր երկարություն և 50 կիլոմետր լայնություն, բայց Երևանից Սևան գնալիս, երբ հայտնվում է Սևանը, նրա չափերը այդքան փոքր են երևում, ու թե ինչու են դիմացի ափի սարերն այդքան մոտ թվում, ապա նայեք այս նկարին։ Երևանից Սևան գնալիս դուք գնում եք կանաչ գույնով նշված ճանապարով և ձեր տեսած Սևանը դա դեղին կլորակի մեջ վերցված հատվածն է միայն, որը կազմում է փոքր Սևանի մի մասը, կարմիրով նշված է թերակղզին։ Իսկ եթե Սևանա լիճը լիներ անապատի մեջ և չլինեին սարերը, ապա դուք ոչ մի դեպքում չէիք կարողանա տեսնել նրա մյուս ափը, ձեզ կթվար, որ դա ծով է։ Երկրագնդի գնդաձև լինելու պատճառով հարթ տարածություններում մեր տեսադաշտը տատանվում է 5 կիլոմետրի սահմաններում, իսկ այդ դեպքում Սևանի չափերը կարող են ձեզ թույլ տալ ծովում զգալ նույնիսկ այն դեպքում, եթե դուք նրա մեջտեղում լինեք, ոչ մի ափ չէր երևա, որ կողմել որ նայեիք։ Մեր լեռների պատճառով է, որ մենք ծով չունենք։